Երիտասարդները անմասն ու առանց նվեր չեն թողի նաև կապիտուլյանտին։ Իսկ թե ինչ նվեր է, կներկայացնեն մեր գորգերները, խնդրեմ Սևակ ջան։ Սիրելի արենակիցներ, մենք բոլորս տեղյակ ենք, որ շուրջ 10 օր Արցախում հումանիտար աղետ է։ Շուրջ 10 օր ադրբեջանցիները պարզապես կտրել են Արցախահայությանը գազ ունենալու տարական իրավունքից։ Շուրջ 10 օր հետո միայն սկսվել են իբրև թե աշխատանքներ։ Մի երկու արձանագրում։ Ոչ հարգելի իշխանություններ, կամ չհաստատված տեղեկություններ, ձեր լեզվով ասած օդում կախված, որ այս վերանորոգումները ևս որոշակի զիջումների դիմաց են թույլատրվում։ Մենք այսօր բերել ենք սիմլիկ գազի խողովակը, կարելի ասել, տալու ձեզ, ասելու, որ մատ թափ տալու կամ նմանատիպ այլ գռեհկաբանությունների փոխարեն մենք ես խողովակն ենք թափ տալիս և ասում, որ զբաղվեք գործով, որովհետև Արցախը առանց հայերի չի մնալու, բայց դուք առանց իշխանության վաղ թե ուշ շատ մոտ ապագայում մնալու եք։ Այո, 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 այո